Չի բատոնեբի ուղիդ է, կլադիապը, կամոված հրտակ ազապուզը գավուշը։ Արդա արդա, դետա, արդա արդա։ Համեց հալ է, թորեմ շինգագի խետքով, թաոս։ Մամա, ուտ խալի ար մոգլաս։ Արդա արդա, դետա, արդա։ Համեց հալ էր ձյակի դան։ Մամա, ուտ խալի ռամ է դետաս։ Արգի դետա ռակ, արգի ռամ։ Արդա արդա, ար մոգլա, թխով դետա, ար մոգլա. Ama ut xaridan bir yer mi okuyorsun?